Adobe Photoshop-ի 26 թվականի նոր տարբերակում ավելացվել են նոր հնարավորություններ ստեղծելու նոր պրոյեկտներ և կիսել ձեր ֆայլերը ինչպես ձեր համաաշխատողների հետ, այնպես էլ ներբեռնել ֆայլերը Adobe Firefly կամ բեռնել նկարներ Adobe Stock-ից։ Ինչպես է դա աշխատում։ Եթե մենք գտնվում ենք մեր home screen-ում, դուք կարող եք տեսնել ֆայլերի մեջ մենք ունենք հնարավորություն նախ նայենք մեր ֆայլերը, որոնք գտնվում են մեր Creative Cloud-ում կամ Photoshop-ի ամպային համակարգում։ Դրանից ներքև մենք կարող ենք դիտել այն ֆայլերը, որոնք կիսվել են մեր հետ, և բացելով այդ ֆայլերը մենք կարող ենք նայել այդ ֆայլը Photoshop-ի վեբ տարբերակում և համագործակցել տվյալ հեղինակի հետ առցանց։ Այժմ դուք տեսնում եք Adobe Photoshop-ի վեբ տարբերակը, որի մեջ ներ է բեռնում այն նկարը, որը կիսվել էր իմ հետ։ Եվ այստեղ մենք կարող ենք տեսնել ինչպես շրიფտերը, այնպես էլ կարող ենք գրել մեկնաբանություններ այն մարդու հետ, որի հետ ցանկանում ենք աշխատել այս ֆայլի վրա։ Այժմ դուք տեսնում եք այն ֆայլը, որը կիսվել էր իմ հետ, և այստեղ ես կարող եմ օգտագործել փինները նշելով և անելով մեկնաբանություն և ուղարկելով իմ գոլեգային։ Հաջորդ հնարավորությունը մենք այստեղ որ ունենք, ավելացվել են պրոջեկտներ, որը ձեզ հնարավորություն է տալիս ստեղծել նոր պրոյեկտներ, և դրանից հետո բացելով այդ պրոյեկտը մենք հնարավորություն ունենք ավելացնել այստեղ մի շարք ֆայլեր և համատեղ աշխատենք գոլեգայի հետ, և այստեղից մենք նաև կարող ենք տալ share ուղարկելով հարցում այն մարդուն, ում որ մենք թույլ ենք տալիս խմբագրել կամ միաժամանակ աշխատել մեր հետ այս ֆայլի վրա։ Ներքևը մենք ունենք թեմպլեյթներ, որը ակտիվացնելուց հետո մեր մոտ կակտիվացվի Adobe Express-ի հավելվածի թեմպլեյթները, և եթե մենք սեղմենք որևէ թեմպլեյթի վրա, ապա մենք կարող ենք նրան նայել մեծ չափերով և այստեղից սեղմելով Adobe Express-ի կոճակի վրա մեր մոտ կբացվի Adobe Express հավելվածը, որտեղ մենք արդեն կոնկրետ կարող ենք աշխատել այս ֆայլի վրա և վերջացնելով մեր աշխատանքը ներբեռնել այն Photoshop։ Դրանից ներքև մենք ունենք Lightroom ֆոտոները, որը եթե մենք աշխատում ենք Lightroom, ապա մեր ֆայլերը կհայտնվի այստեղ։ Ներքևում մենք ունենք Generation History, որը մեզ թույլ է տալիս բացել այն ֆայլերի պատմությունը, որը ստեղծվել է Adobe Firefly հավելվածում, դա արհեստական բանականությամբ այն հավելվածը, որը թույլ է տալիս ստեղծել նկարներ, և այստեղից մենք կարող ենք ընտրել որևէ մի նկար, որի հետ մենք ցանկանում ենք աշխատել։ Դրանից հետո այն կբացվի մեր Photoshop-ում, և այստեղից մենք կարող ենք արդեն կատարել գործողություն և խմբագրել այս ֆայլը։ Եթե մենք սեղմենք Photoshop-ի այս վերևի անկյունում share այքոնի վրա, ապա դուք կտեսնեք, որ այստեղից մենք կարող ենք հրավիրել որևէ մեկին աշխատել մեր հետ, այսինքն կատարել խմբագրումներ, կարող ենք կիսել այս ֆայլը որևէ մեկի հետ, որպեսզի նա դիտի, նույնպես գրի իր կարծիքը, կարող ենք այստեղից տալ Quick Export as PNG, այստեղ մենք նաև ունենք Send to Application, որը ակտիվացնելով մենք կարող ենք ընտրել որևէ մի հավելված և բացենք այդ հավելվածը, որտեղ արդեն կներբեռնվի մեր այս նկարը։ Օրինակ, եթե մենք սեղմենք կապիլոտի վրա, ապա դուք կտեսնեք, որ այս նկարը կներբեռնվի Microsoft-ի արհեստական բանականության ագենտի էջում, այսինքն կապիլոտում, և այստեղից մենք արդեն կարող ենք տալ որևէ մի հրամաններ այդ կապիլոտ արհեստական բանականությանը և աշխատել նրա հետ։ Բացի դրանից, այստեղ մենք ունենք Generate Video in Firefly, ինչպես ասեցի, Firefly-ը դա Adobe-ի գեներատիվ հնարավորություններն են, այսինքն այն արհեստական բանականությամբ օժտված հավելվածը, որը կոչվում է Adobe Firefly,
Եվ հիմա դուք տեսնում եք, նրան ակտիվացնելուց հետո այդ նկարը կներբեռնվի մեր վիդեո խմբագրիչի մեջ, որը հանդիսանում է Adobe Firefly-ի հնարավորություններից մեկը, եւ նրան ներբեռնելուց հետո մենք արդեն կարող ենք ստեղծել որևէ մի տեսանյութ օգտվելով արհեստական բանականության կոնկրետ Adobe Firefly-ի Generate Video հնարավորությամբ։ Եվ այս նկարը ներբեռնելուց հետո մենք այստեղ կարող ենք գրել մեր հրամանը, այսինքն prompt-ը, որը իրենից ներկայացնում է այժմ գործողություն, որ այս կինը ներս է մտնում սենյակ, նստում, ապա ժպտում է մեզ, մենք կտեսնենք, որ գեներացիայից հետո մեր մոտ կստեղծվի այսպիսի տեսանյութ, որը կստեղծվի արհեստական բանականության օգնությամբ Firefly-ով։ Եվ այժմ, եթե մենք բացենք Adobe Photoshop-ում նոր ֆայլ, ապա այս կոնտեքստուալ բարում դուք կտեսնեք Add Free Stock Images, ինչպես նաև ֆայլ հրամանում կարող ենք գտնել որոնել Adobe Stock-ում կամ Place Free Adobe Stock Images, այսինքն ներբեռնել որևէ նկար Adobe Stock-ից, եւ եթե մենք ակտիվացնենք, ապա մեր մոտ կբացվի Adobe Stock-ը եւ այստեղ մենք կարող ենք որոնել որևէ մի նկար Stock-ում, գտնել այդ նկարը եւ ներբեռնել նրան Photoshop, որից հետո արդեն խմբագրել նրան Adobe Photoshop-ում։ Այս նոր հնարավորությունները 26 թվականի Photoshop-ում մեզ թույլ են տալիս արագ ներբեռնել նկարների բազայից Adobe-ի, ինչպես նաև կիսել եւ աշխատել մեր գոլեգաների, այնպես էլ արհեստական բանականության Firefly հավելվածի օգնությամբ։